Ձեզ հարգելի հեռուստադիտողներ, տողներ, Շանթ հեռուստաընկերության եթերում կրկին քարուղիներ հոգեբանական զրույցների հաղորդաշարն է դոկտոր Գագիկ Մելքոնյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան։ Բարև ձեզ, հարգելի ներկայացուցիչ։ Ինչպես միշտ, մեր զրույցի թեման ընտրվել է հեռուստադիտողների հեռախոսազանգերով։ Այսօր կրկին անդրադառնալու ենք ընտանեկան խնդրի, մասնավորապես մի խնդրի, որը վերաբերում է անտարբերությանը, ծնողների անտարբերությանը երեխաների նկատմամբ։ Ճիշտ է, թեման դուք ընտրեցիք, ինձ համար շատ տարօրինակ է հնչում ծնողը անտարբեր է երեխայի նկատմամբ, ինչպես դա կարող է լինել, ոնց կարող է այդպիսի բան տեղի ունենա։ Այո, Արուսյակ, բարև ձեզ, հարգելի ուստադիտողներ, անդրադառնանք խնդրին։ Պատահում է այդպես եւ քիչ չի պատահում, որ ծնողական վերաբերմունքը, ծնողների վերաբերմունքը ընտանիքում իրենց երեխաների նկատմամբ անտարբեր է եւ նույնիսկ այն աստիճանի անտարբեր, որ երեխան չի դաստիարակվում ուղակի հսկողության, ուղակի վերաբերմունքի եւ ուղակի ներդրումների, այսինքն նկատում եմ դաստիարակչական ներդրումների ազդեցության տակ։ Առաջին եւ ամենակարևոր պատճառը ծնողների անտարբերության դա նա է, որ ծնողները նախապատրաստված չեն եղել ծնող դառնալու եւ ակամա տարիքային կամ ցանկության կամ երբեմն պատահական սեռական իրավիճակում պատահական հղիությունների պատճառով դարձել են ծնողներ։ Երկրորդ պատճառը մատնանշվում է նրանում, որ երեխա ունենալու փաստը չի ընկալվում որպես հետագա կյանքի պարտականություն, այլ ընկալվում է միայն սեփական անձը ուրախացնելու կամ ավելի վատ տարբերակ կա, ինչ որ մեկի անունը պարզապես դրվի։ Այսինքն չի ընկալվում երեխան որպես անձ, որի հանդեպ պատասխանատվությունն ու պարտականությունը շատ լուրջ է եւ ճակատագրական, քանի որ այն մարդը, որը ծնվեց այս մարդուց, այսինքն ծնողներից, ծնողից, ամբողջ մի շրջան, եթե չասենք զգալի տարիներ, պիտի հսկվի, դաստիարակվի եւ ուղղորդվի։ Ներողություն, դոկտոր, կարծեմ, բայց այդ զգացումը ի վերուստ կամ ի սկզբանե տրվում է մարդուն գոնե կնոջը, մորը, երեխայի նկատմամբ պատասխանատվություն նրան պաշտպանելու զգացողություն։ Դուք ճիշտ եք, կնոջը, բայց չէ որ սկզբունքորեն ընտանիքը հայր-մայր զավակ պատկերն է։ Իհարկե կան ընտանիքներ, որ այդպիսին չեն։ Նախ անդրադառնանք այս ավանդական վիճակին, հայր-մայր զավակ, հետո գնանք այն իրավիճակին, այն իրողությանը, երբ ծնողներից մեկը չկա, հայրը չկա կամ մայրը չկա պատկերի մեջ։ Տեսեք, տված է ի վերուստ, սակայն ի վերուստ տված է միայն վերարտադրելու փաստը, միայն մայր դառնալու կամ հայր դառնալու փաստը։ Խնդրում եմ, խորհեք, հարգելի հեռուստադիտող, միայն փաստը, թե այդ ծնողական վիճակի մեջ հայտնվելուց հետո, ծնող դառնալուց հետո շարունակության մեջ կայացմանը նպաստել է երեխայի։ Երեխայի կայացմանը նպաստելը ուղղակիորեն ծնողի համար մեկ պարտականությունն է որպես ծնող։ Շատ հաճախ շփոթվում է երեխայի դաստիարակության, զարգացման եւ ուղղորդման, կյանքում ուղղորդելու հարցերը նրան պահելու հետ։ Այսինքն, պահեցինք, գնեցինք, շահեցինք, նյութական խնդիր լուծելը, նյութական եւ տնտեսական, տեխնիկական, կացարան, հագուստ եւ այլն եւ այլն։ Մարդ արարածի հոգեգան աշխարհի եւ նրա ներհոգեգան պահանջների, նրա հոգեգան բավարարվածության, հոգեգան ապահովվածության խնդրին շատ քիչ ծնողներ են ուշադրություն դարձնում։ Երբեմն չտալով պահանջում են, երբեմն իրենց երեխաների մեջ թողնում են դառը մանկության, դաժան ցավերի մեծ պաշարներ, չհասկանալով։ Սադիստ ծնողներին չենք վերցնում, նրանք շեղում ունեցող անձիկ են։ Երբեմն շատ բարի մարդիկ, շատ բարի ծնողներ, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, հարգելի հեռուստադիտող, նայեք ձեր շուրջը, նայեք ձեզ եւ կտեսնեք, կհանդիպեք այդպիսիներին։ Շատ լավ մարդիկ, շատ լավ հայր, շատ լավ մայր, բայց չի տիրապետում ծնողական հունարին, չի տիրապետում երեխային կատ տալուց, տակը փոխելուց, նրա համար գումար աշխատելուց, հագուստ աշխատելուց դուրս այն կարևորագույն խնդրին, որ կոչվում է դաստիարակություն։ Չի տիրապետում շփման արվեստին, շփման կուլտուրային, չի տիրապետում երեխային արժևորելու, երեխային մարդ եւ անհատականություն զգալու, ընդունելու փաստին։ Եվ սկզբունքորեն տարիներն անցնում են, գալիս է դեռահասությամբ
շրջանը բարդ փուլ, գալիս է երիտասարդության շրջանը նույնպես բարդ փուլ։ Եվ մենք տեսնում ենք, որ իրենով չզբաղված երեխաները հետո դառնալով ծնողներ բացարձակապես անփորձ, անպաշտպան, հոգեպես տկար, մտքով բավականին թույլ իրենք են դառնում ծնողներ։ Ներողություն, դոկտոր, եթե ծնողը ինքը չի ստացել այդ դաստիարակությունը, ուրեմն բնական է, որ այդպես էլ պիտի շարունակվի։ Գիտեք, ոչինչ չի ստեղծվում բացարձակապես պարաշտ հողով։ Այսինքն մարդը պիտի նաև ինտելեկտուալ լինի, որպեսզի կարողանա երեխային դաստիարակել, զբաղվի նաև երեխայով ու համապատասխանաբար դաստիարակի։ Իսկ եթե ինքը այդպեսին չէ։ Գիտեք, զբաղվի իրենով։ Եթե ուշադիր եղաք, ես խոսքի սկզբում ասացի, որ ամփույթ անպատասխանատու ծնողները ամփույթ ծնող դառնալու մտքից է, այդ իրավիճակից է, այդ չնախապատրաստված ծնողական գիտելիքներից է, որ հետո զավակ ունենալը դիտում են որպես կենսաբանական վերարտադրության փաստ, այսինքն իրենով զբաղվել։ Գիտեք, բավականին լուրջ գրականություն կա ծնողական շփումների, հոգեբանական բավականին լուրջ գրականություն կա։ Ծնողը պետք է ձեր հարցին պատասխանեմ։ Ծնողը պետք է զբաղվի իրենով։ Մենք չգիտենք ավտոմեքենա վարել, մեզ սովորեցնում են։ Մենք չգիտենք որևէ գործողություն ծառ կտրել, մեզ սովորեցնում են, ծաղիկ ցանել, մեզ սովորեցնում են։ Այսինքն կա գիրք, կա գրականություն։ Չպատրաստված անձը, որը դառնում է հետո ծնող, ուղղակիորեն վնասում է իր զավակի ճակատագիրը, որովհետև թաքնված ճնշված ապրումների մեծ պաշար է թողնում առանց գիտակցելու իր երեխայի հոգում։ Հարգելի ուրստադիտող, մարդիկ գալիս են իրենց մանկությունից, մարդիկ գալիս են իրենց ընտանիքներից։ Հիշեք, տարածված խոսք կա, ընտանիքին նայիր, նոր երեխա ընդրիր այդ ընտանիքից ամուսնության համար, եւ աղջիկա համար, եւ տղայի։ Այդ ընտանիքում մեծացած երեխան ի՞նչ մեղք ունի, եթե իր ծնողը չիմանալով, չհասկանալով, չգիտակցելով իրեն մեծացրել է անպատրաստ, ուրեմն ինքը պետք է զբաղվի։ Այսինքն, անդրադառնալով հարցին, որը հնչեց, մենք պետք է անընդհատ զբաղվենք մեզանով, ինչպես գիտենք ինչ սնունդ ուտել, ինչ կերակուր, որի մեջ քոլեստերոլը շատ է, որի մեջ վատ թունաքիմիկատներ կան, բա հոգեբանական դաշտ այն չի շոշափվում։ Եվ թաքնված, լավ լսեք, խնդրում եմ, ուշադրություն դարձրեք այս մտքից, թաքնված, ճնշված, բացասական ապրումներ թողնելով երեխայի հոգում, դուք դադապարդում եք և ձեզ, և ձեր երեխային։ Չի կարելի մտածել, մեծանա լավ կլինի, չի կարելի մտածել, կգա մի օր կհասկանա, որտեղից հասկանա, ինչպես հասկանա, այդ ամեղ պատանին, այդ ամեղ պարմանուհին, ինչպես հասկանա, երբ նրանով դուք չեք զբաղվել, ինչպես ասվում է, օրորոցից։ Այնպես որ անտարբերությունը բավականին չգիտակցված է լինում նաև։ Իհարկե, կա գիտակցված անտարբերություն, սադիստ ծնողներ, որոնք լքում են, որոնք ընդհանրապես ուշադրություն չեն դարձնում իրենց ծնողական դերին, բայց մենք այդ դաշտի մասին կխոսենք ուրիշ անգամ։ Ես հասկացա, որ փաստորեն ծնողները մինչև զավակ ունենալը, նույնիսկ այդ որոշումը կայացնելը, պետք է նախ եւ առաջ փնտրեն ճանապարհներ հասկանալու, ինչպես պիտի սկսեն դաստիարակել երեխային։ Դա արդեն հետո գոնե առնվազն 9 ամիսների ընթացքում։ Հետո եկեք բաժանենք երեխայի տարիքը 3 հատվածի, այդ 3 ժամանակաշրջաններում դաստիարակության անդրադառնանք եւ ծնողական անտարբերությանը գուցե։ Երեխան ցածր դպրոցահասակ երեխա, արդեն պատանի և երիտասարդ, որ արդեն դպրոցից հետո, ուրեմն փոքրիկին դաստիարակելու և փոքրիկի նկատմամբ անտարբերության ինչ խնդիր կարող է լինել, այսինքն ցածր դասարանցու ծնողի կողմից։ Ուրեմն ցածր դասարանցիների նկատմամբ առաջին և ամենակարևոր անտարբերությունը, որ հոգեբանները իրենց հետազոտություններում ցույց են տալիս, դա այն է, որ երեխային չի ընկալվում, երեխայի անձը չի ընկալվում որպես անհատականություն, այլ փոքր, անդեմ, երբեմն նաև տգետ, հիմար եւ բավականին վիրավորանքներ են հարցնում։ Թող հերոսադիտողները չզարմանան այն մտքից, ինչ ես ասում եմ, բայց դուք ձեր շրջապատում երևի տեսակ կգտնեք, հողաթափ են շպրտում երեխայի վրա, ծեծում են, գոռում են, սսկեցնում են, որոշ ծնողներ ալկոհոլ են տալիս իրենց երեխային։ Կամ չափից ավելի երես են տալիս։ Մյուս տարբերակը ես էի ուզում ասել, գնում է մյուս ծայրահեղություն, չափազանց։ Ուրեմն այս փոքր տարիքում, փոքր ասելով նկատեմ, ինչպես դուք նշեցիք, դպրոցահասակ ցածր դասարանների, երեխային պետք է ընկալել որպես անձ,
ձեր զավակներին, ձեր դուստրերին, հարգելի հեռուստադիտող, ընկալեք որպես անձ, անհատականություն, մի նայեք նրան վերևից, մի հրամայեք, մի գոռացեք, մի ծեծեք, ընդանեգամ բռնությամբ, ծեծելով, նսեմացնելով, ճնշելով, ստորացնելով երեխային տան չորս պատերի մեջ, դուք նրա մեջ առաջացնում եք վիշտ։ Դուք չեք գիտակցում այդ վիշտը, ինչպես բուն դրեց երեխայի հոգում։ Շատ ժամանակ նաև ուրիշ մի բան է տեղի ունենում, հարգելի Արուսյակ։ Շատ ժամանակ զատում են աղջիկ, տղա եւ դաստիարակության մեջ սեպ է մտնում։ Եվ որոշ աղջիկներ իրենց զգում են բոլորովին ուրիշ դերում, ընտանիքում, որոշ տղաներ ավելորդ առաջ, այնպես որ այստեղից է սկսվում։ Բայց նաև աղջիկան քնքուշ մի քիչ ավելի դաստիարակել, տղային ավելի ուժեղ դարձնելու առումով։ Գիտեք, քնքշանքը անձի կնոջ էությունն է։ Քնքշանքը դաստիարակությամբ կարող է տրվել, որպեսզի պահպանվի։ Այն կինը, որը կոշտ է, կոբիդ է, կամ այն տղամարդը, որը կանացի ոճի է, նրան չես կարող փոխել, էություն գոյություն ունի, խառված, բայց պահպանել տալ, տվյալ դեպքում աղջիկա պարագայում։ Մի բան ասեմ փակագծի մեջ, ոչ մի տղամարդ չի հրապուրվում առնական կանանցով, ինչպես եւ ոչ մի կին չի հրապուրվում կանացի տղամարդկանցով։ Այնպես որ իրականությունը պետք է սերերի մեջ, այդ տեսակների մեջ դրվի շատ հստակ։ Կան երկրորդ փուլին։ Երիտասարդ պատանի, պատանի երիտասարդական փուլին։ Այստեղ խիստ կարևոր է հասարակական կարծիքի ճնշումը, որովհետեւ այդ տարիքում տղաները իրենց հերթին, աղջիկները իրենց հերթին շփվելով լայն հասարակության մեջ ունեն մի տեսակ հասարակական ճնշման, անգլերենով ասում են peer pressure, այդ հասարակական ճնշման, հասարակության այդ հարմարվելու, հասարակության մեջ իրենք իրենց նույնպես երևացնելու, օրինակներ տամ, դուք կտեսնեք 14, 13, 15 տարեկան աղջիկներ, որոնք ակտիվ հարդարում են անում իրենց դեմքերին, մազերին, գույներ են փոխում, հագուստներ, մի վախեցեք, շրջան է, ինքնահաստատվում է, ինքնահաստատում է, այո, կանցնի։ Դուք կարող եք հանդիպել տղաների, որոնք ակտիվ կարող են խոսել աղջիկներից, երբեմն ծխախոտի ձեռք տան, աստված ոչանի, երբեմն թմրատեղ օգտագործեն, սրա լուծումները նույնպես կլինեն, եթե հետևեք։ Իսկ այս շրջանում ինչ կարելի անել երեխաների նկատմամբ՝ լինել նրանց հետ, լինել նրանց կողքին, լսեք ձեր դեռահաս երեխաների, ձեր պատանի երեխաների, աղջիկ թե տղա, լսեք նրանց, նրանք ասելիք ունեն ձեզ, մի խեղդեք, մի փակեք բերանները ձեր երեխաների, մի օտարացրեք նրանց, նրանց ժողովրդական լեզվով ասած մարդու տեղ դրեք, նրանք մարդ են եւ երբեմն ընտանիքում տեղի ունեցող դեպքերին շատ հետաքրքիր մոտեցում կարող է ցուցաբերեն եւ նեգատիվնել, բացասականնել, ներծծեն իրենց մեջ։ Ուրեմն այս փուլի համար, հարգելի հեռուստադիտող, լսեք ձեր երեխաների։ Հաջորդ որն է։ Արդեն երիտասարդ, այո։ Ավելի երիտասարդական եւ ավելի ավակ չափահաս տարիքում, գիտեք, երբեք մի կարծեք, որ ձեր երիտասարդը, ձեր տղան կամ ձեր աղջիկը կարիք չունի, որպեսզի դուք նրան բավականին լուրջ ձևով արժևորեք։ Մի մատնանշեք միայն թերությունները։ Ցույց տալով շատ ծնողներ կան, ասում են, ես վատ ասում եմ, որտեղ դե լավը պարզ է, էլի արդեն։ Այդպես չէ, հարգելի հեռուստադիտող։ Վերցրեք ինքներդ ձեզ, որ ծնողներն եք այդ երիտասարդների։ Եթե ձեզ մեկ անընդհատ ասի, ձեր այսինչը թերի է, ծուր է, շիտակ չէ, պակաս է, դուք բնականաբար ժամանակի ընթացքում միայն ու միայն կհիշեք, որ այդ մարդիկ ձեր ամուսինը կամ կինը, օրինակ, միայն ձեր թերին տեսան։ Նշեք, մատնանշեք ձեր երիտասարդի դրականը, նրան ցույց տվեք, թե նա որքան է բարձր, ունի թերություններ, բայց նաև դրական կողմեր։ Այլ կերպ ասած, քաջալերեք ձեր երիտասարդի դրականը, աղջիկ թե տղա։ Իսկ ընդհանուր առմամբ, հարգելի Արուսիկ, եթե գանք ծնողների կողմից երեխաներին իրենց անտեսելու խնդրին, շատ հաճախ անտեսող ծնողները, ամուսինները, հայրը միմյանց էլ են անտեսում, նրանք անտեսում են միմյանց նույնպես, նրանք չեն շփվում ընտանիքում
մարդուպես, կարքին, հոգեպես, խորը, նրանք միմյանց նկատմամբ վերաբերմունքն էլ ընտանիքի չորս պատերի մեջ համարում են շատ մագերեսային, գումար, ուտել, խմել, չգիտեմ, կենցաղային, պնազդային պահանջներ, բիլերը փակեցինք, այդ վարձավճարները, ինչու եք միմյանց հետ, ինչու եք միասին, այդ լինելու, շփվելու բերկրանքը, բերկրանքը, վայելքը միասին ապրելու։ Ընկերություն անելու նաև։ Շնորհակալություն, հրաշալի ճիշտ մոտեցում։ Հենց այդ ընկերությունն է, որ մաշտում է դե ընկերություն անում, հոգեհարազատի, իրեն սրդամոտի։ Այսինքն, երբեմն ծնողները ընդհանրապես տան մեջ անտարբեր են։ Նրանք անտեսում են, ասենք, ամուսինը կնոջը, կինը ամուսնուն։ Պատժում են միմյանց, երեխաներին սարկում են գնդակ։ Սա իհարկե ամուսնալու ձվող ընտանիքներում է պատահում։ Այսինքն, այլ կերպ ասած, անտեսելն ու անտարբերությունը երեխայի նկատմամբ կարող է լինել գիտակցված, որի մասին մենք խոսեցինք, ինչպես նաև չգիտակցված։ Այսինքն, անձը ի բն է, հարգելի հյուրստադիտող, անտարբեր, պաղարյուն, անփույթ անձ է։ Այդպիսի անձը, հայրը թե մայրը, իր սեփական անձի հանդեպ է անտարբեր։ Դուք կարող եք տեսնել նրա հագուստները թափթփված, նրա մեքենան կեղտոտ միշտ, նրա ձեռքերը կեղտոտ, մարմինը, անձը, մտքերը չդասավորված, անկազմակերպ, անփույթ, այսինքն այդ մարդը, որը ինքը իր հանդեպ այդպիսին է, հոգեպես եւ խառնվածքով, դա է նրա նատուրան բնությունը, դա է։ Գիտեք, այսպիսի բան եմ նկատել, հաճախ եմ լսում ծնողներից, մայրը, դստերը կամ որդուն ասում են, ինչպես ես քեզ պահում կամ ինչպես պատասխանեցիր, ես հո ընկերդ չեմ կամ ընկերուհիդ չեմ։ Այստեղ երևի ճշմարտություն էլ կա, բայց նաև բացասական կողմ ունի փաստորեն։ Այնուամենայնիվ պետք է ընկերներ լինեն եւ երբեք չփախարակեն ընկերոջ նման իրենց հետ վերաբերվելուն։ Տեսեք, սահմանի խնդիր կա։ Սահմանի խնդիր կա։ Եթե ծնողը դառնա բացարձակապես հավասար իր զավակին, այստեղ հեղինակության հարցը դուրս է գալիս։ Ուշադիր եղեք, հարգելի հյուրստադիտող։ Ընկեր լինել, ընկերություն անել զավակի հետ չի նշանակում դիսկերը փոխել։ Ձեր զավակը ձեր հայրը կամ մայրը չէ։ Դուք եք նրա հայրը կամ մայրը։ Դուք միշտ պետք է մնաք հոր եւ մոր դիրքում հոգեպես ընկերակցելով։ Այսինքն խնդիրը պետք է հանգի հոգեհարազատության այդ հողի վրա ընկերանալուն, ոչ թե դիրքերը փոխեն եւ երեխան ձեր տված հարցի պես սկսի գոռալ, բորալ, որոշ երեխաներ էլ դուրը փակեն, մտնեն իրենց սենյակ կամ պատահում են դեպքեր, նեղանալով իրենց ծնողներից տնից փախչում են։ Իդեպ կարելի է նաև այս տարբերակը կարծում եմ հիմա բացահայտել, երբ ընտանիքում կան նաև տատիկ-պապիկներ, նույն այդ ծնողը ինչպես է վերաբերում իր ծնողին եւ զավակը ինչ է տեսնում։ Տեսնում է, կրկնօրինակում է։ Այո, այս տատիկ-պապիկների ներկայությունը նույնպես բավականին հետաքրքիր պատկեր է։ Եթե ուշադիր լինենք եւ դիտենք, տատիկ-պապիկների ներկայությունը մի դեպքում կարող է օգնել եւ օժանդակել, մի դեպքում կարող է չօժանդակել։ Սա արդեն ներընտանեկան հարաբերությունների դրվացքի վիճակ է։ Եթե տուն է եկել հարս, որը ատում է բոլորին, կամ եթե հայրը ընտանիքի տղան, ամուսնացող տղան, չգիտե սահմանը, հարսը կինը մի կողմ, ծնողը մի կողմ, եւ սա չպիտի խառնվի, այդ ընտանիքը դառնում է քաոս, շիլաշփոթ, իսկ եթե փոքրի շատ է գիտակցություն ունի, քաղաքացիություն է կարտացել, գիտելիք է ձեռք բերել, ուսումնասիրել է կյանքը, դիտել է կինոնկարներ, գրքեր, այսինքն գիտեք ինչ, կյանքը միայն հոգեբանը չէ եւ հոգեբանական ծառայությունը չէ։ Իվեշո որտեղից է գալիս հոգեբանությունը, բուն կյանքից։ Այնպես որ ուսումնասիրել կյանքը, ուսումնասիրել ուրիշների փորձը, շատ բան կդա մարդկանց։ Այնուհետև իհարկե զուտ հոգեբանական գիտելիք։ Հակառակին էլ անդրադառնանք, անտարբեր է երեխան, դա փոխադարձ է կամ շատ նուրբ բան ասացիք։ Երեխայի անտարբերությունը հիմնականում երկու ակունք ունի։ Այսինքն երբ երեխան անտարբեր է, անտարբեր է իր ծնողի նկատմամբ։ Առաջին ակունքը նա է, որ անտարբեր են եղել եւ երեխան հետևանքն է, այսինքն եթե դուք գնդակը քցում եք, պիտի ընկնի գետին։ Ցկողականության օրենք կա։ Եթե դրսում անձրև է գալիս, մենք պետք է թրջվենք։ Այսինքն ինչ ես տվել եւ ինչ ես ստանում։
Երկրորդը հասարակության ազդեցությունն է երեխայի վրա, մանավանդ հարգելի հեռուստադիտող Միացյալ Նահանգներու։ Զգույշ եղեք, ուշադիր եղեք։ Հասարակությունը շատ հաճախ դուրսը, փողոցը շատ հաճախ կարող է անտեսանելի ձևով ձեզանից գողանալ ձեր զավակների։ Թմրատեղը ամենանգյունում է։ Սեռական սանձարձակությունը վաղ տարիքից Միացյալ Նահանգներում սովորական է դարձել, եւ մենք տեսնում ենք 8, 9, 10, 11, 12, 15 տարեկան, տեսեք ինչ վաղ տարիք եմ ասում, սեռական ճանապարհ բռնած երեխաներ։ Փողոցը շատ վտանգավոր ձևով կարող է գողանալ, եւ փողոցը միայն այդ նշածս հանգամանքները չեն, այսինքն փողոցի հոգեբանությունը, փողոցի մտածողությունը, եթե դուք ուժեղ չեք տանը, եթե ձեր տանը չկա դրվածք, ամուր դաստիարակություն, եթե հայրը իր տեղում չէ, մայրը իր տեղում չէ, եւ երեխաները դաստիարակչական համակարգի մեջ չեն դրված, ուշադրություն դարձրեք ինչ եմ ասում, դաստիարակչական համակարգ, այսինքն համակարգված չէ ձեր ընտանիքում վերաբերմունքը, ծնող, զավակ, ամուսիններ, ձեր երեխան այդ բաց անցկից կպլստա, կսահի, իսկ փողոցը գրգապած կընդունի, այնտեղ թմրադեղը անվճար է, այնտեղ boyfriend girlfriend են խաղում, այնտեղ ինչ ասես կա, այնպես որ երեխաների նկատմամբ անտարբերությունը ձեզ կարող է հասցնել ողբերգության, ինչպես եւ ձեր երեխաներին։ Ուշադիր եղեք, մեկ անգամ եւս վերանայեք ձեր մոտեցումը դաստիարակության եւ վերաբերմունքի մեջ ձեր երեխաներին։ Արդյոք դուք նրանց ընկալում եք որպես մարդ, անձ, անհատականություն, թե դուք ընկալում եք միայն ձեզանից ծնված մի միավոր, որին պիտի իշխեք, որին պետք է թելադրեք, ոչ թե դաստիարակեք, այլ թելադրեք։ Իսկ թելադրվող անձը հոգեբանության մեջ մի ոսկե օրենք կա։ Գնդակը խփում ես պատին, հետ է գալիս։ Թելադրվող անձը պատասխանում է, լեզու է դարձնում։ Այս ամենով հանդերձ, դոկտոր, որ տարիքն է ավելի վտանգավոր դեռահասներին առումով, դեռահասներին։ Այսինքն դեռահասները բավականին վտանգավոր գոտում են, որտեղ ներսից ըմբոստ են, փորձում են հաստատվել, կյանք աշխարհը նոր տեսան, մարմինն է արտնացել սեռական բնազդի խնդիր ունենք, որը նրանց համար անսովոր է, աղջիկներին յուրովի, տղաներին յուրովի, այսինքն դեռահասական տարիքի խռովքը դեմ են դուրս գալիս ծնողներին, այդ դեմ դուրս գալը կոնֆլիկտի շատ նուրբ տեսակ է, ծնողը եթե գիտակ լինի, եթե իմանա, շատ թեթև բարձունք է դա, կարելի է, մեծ փոստ չէ։ Դեռահասական տարիքը բավականին լուրջ պայթյուններ ունի մարդու մեջ։ Հիշեք ձեզ, հիշեմ ինձ։ Մենք երբ որ մեծանում էինք, այդ տարիքում անցել ենք արդեն։ Ծնողը ինքը թող հիշի իրեն։ Նույն խռովքը ուներ, նույն ինքնահաստատվելու մոլուցքը ունեիք։ Դուք հարգելի հեռուստադիտող, ձեր կանացի աղջկական այդ տարիքում կամ ձեր տղայական այդ տարբերության մեջ, ես ձեզ բերեմ մի դեպք։ Շատ տարածված է տղաների մոտ ալկոհոլի, սիգարետի օգտագործումը, որ առնական ցույց տան։ Աղջիկների մոտ շատ տարածված է դիմահարդարումը, շրտներ, չգիտեմ, այլևայլ բաներ, մազերի գույն փոխել։ Մի սարսափեք, պարզապես հետևեք, մասնագիտական գիտելիքներ ձեռք բերեք եւ շփվեք ձեր երեխայի հետ որպես մարդը մարդու։ Այսինքն մի նայեք ձեր երեխային վերևից, որ տարիքում էլ նա լինի։ Իսկ դրանք ազատության հետ ի՞նչ կապ ունեն։ Այսինքն այդ ներկվելը կամ ծխելու ցանկությունը իրեն ցուցադրելու իմաստով։ Այսինքն ազատ մարդը դա իրենք ուզում են ցույց տալ, որ իրենք ազատ են, իրենք ինքնուրույն են, նաև դա է։ Գիտեք, ազատությունը մարդու առաջնային մղումն է։ Ամենաառաջնային մղումն է։ Աշխարհի բոլոր պատերազմները, բոլոր կոնֆլիկտները ամուսինների մեջ կյանքում ազատության համար են։ Գիտեք, կարող է դա լինել թվա առաջի հայացքից գումար, բիզնես, խոսք, վիրավորանք, բայց արմատական հիմքը հոգեբանական առումով մարդը ուզում է լինել ազատ, իր վրա իշխանություն չի ուզում։ Դեռահասը այդ առումով տասնապատիկ մեծ ցգտում ունի դեպի ազատությունը։ Ինչու՞։ Նախ գիտակցված չի ազատությունը նրա համար։ Եվ երկրորդը նոր է աշխարհ մտել։ Խնդրում եմ այս դարձվածքի ուշադրություն։ Կրկին ծնողների դաստիարակության անհրաժեշտությունն է առաջ։ Մեծ, մեծ, ես դրա համար նշեցի, փողոցը սպասում է, հարգելի հեռուստադիտող, փողոցը սպասում է ձեր երեխաներին, չպետք է գողանա,
Փողոցը իրավունք չունի։ Դուք ծնել եք սերունդ ազգի համար, ընտանիքի համար, ձեր ցեղի համար, ոչ թե փողոցում կործանվելու համար։ Զգուշ եղեք, այս դեռահասական տարիքի շեղումը կարող է ճակատագրական լինել։ Կարող է ձեր դուստրը հղիանալ, ձեր տղան դառնա թմրամոլ։ Գիտեք, եղել են դեպքեր։ Աստված ոչանի, որ կրկնվեն, բայց լինում են, եղել են եւ դժբախտաբար կան։ Զգուշությունը, ուշադրությունը կպահպանի։ Եվ այդ ամենը նաև երեխայի կողմից ծնողներին խնայելու հետևանքով կարող է կարծեմ առաջանալ, նորից անդրադարձանք այդ խնայելուն միմյանց, բայց երեխան էլ արդեն դեռահասը կարծում է, թե ինքը ինքնուրույն է, ինքը շատ բան է հասկանում եւ փորձում է խնայել սիրելի ծնողին։ Դրանից ինչ հասկանալի է։ Ձեր հարցը շատ հետաքրքիր է, զգուշացնում է ռեժիսորը, որ մենք ավարտում ենք։ Եկեք հաջորդ հաղորդմանը խոսենք այդ մասին։ Սիրով, եթե ժամանակը սպառվեց, հարգելի հեռուստադիտողներ, մենք կրկին կհանդիպենք Քարուղիներ հոգեբանական զրույցների հաղորդաշարի շրջանակում մեկ շաբաթ հետո, իսկ այսօր ես գոնե ցտեսություն եմ ձեզ ասում։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Հարգելի հեռուստադիտող, ինչպես միշտ, պահպանեք ինքներդ ձեզ եւ բոլոր նրանց, ում դուք սիրում եք։